Այն ինչ կատարում է տեղական ինքնակառավարման մարմինների թե խոշորացման, թե այս ընթացքում փոփոխություններին չեմ կարող դրական գնահատել, որովհետև բազմաթիվ ռիսկեր կան եւ այդ ռիսկերը ցավոք սրտի չեն նվազեցվել։ Ընդամենը ամիսուկես առաջ այս դահլիճում քաղաքական մեծամասնությունը հաստատեց խոշորացման փաթեթը, որ հիմա վիճարկում է սահմանադրական դատարանում, այստեղ կոնկրետ Բաղրամյանի շրջանի օրինակով բերեմ, որտեղից եմ նաև ես, ասենք 15 բնակավայր ներառող Բաղրամյանի շրջանը, որ ամենախոշոր բնակավայրը իր ենթակառուցվածքներով եւ նաեւ հենց Բաղրամյանի շրջանի սկիզբը համարվող, ընդ որում այդտեղից է սկսվում նաեւ այդտեղից է ջրբաժանը Արմավիրի մյուս հատվածի Բարամյանի նույնիսկ շրջանի արցանն այդտեղ տեղակայված վերցնում են եւ միասնիկյան բնակավայրը միացնում են Արմավիրին, թողնելով 14 բնակավայր այնտեղ, որոնք որ ըստ էության, որ օրգանական կապի մեջ էին միասնիկյանի հետ, զրկվում են ինքնության հնարավորությունից։ Ես ես մի օրինակ բերեցի, որպեսզի վկայեմ այն մասին, թե ինչքան չմտածված գործողություններ են եղել։ Հիմա կոնկրետ այս փաթեթում տեսեք, առաջինը վարչական ղեկավարի համար չկա պահանջ, որ ինքը գոնե բնակավայրից պետք է լինի։ Երկրորդ, հիմա նոր կարգավորումներով ասում ենք, միջև 500 բնակավայր բնակիչ ունեցող հաշվառված բնակավայրերում կարող ընդհանրապես վարչական ղեկավար չլինի։ Մի հատ կրթական պահանջն ենք ասում, ասում ենք 1000-ից ավելի դեպքում կարա բարձրագույն կրթություն ունեցողը նշանակվի, մնացած դեպքերում կարող է չնշանակվի։ Սրանք բոլորը ի վերջո տանելու են այդ բնակավայրերի օտարացմանը, զրկմանը ինքնակառավարվելու, ինքնակարգավորվելու հնարավորությունից։ Այս ռիսկերը հաշվի առնված չեն։ Հա, հասկանում եմ, որ կարող են լինել բնակավայրեր, որտեղ որ անհրաժեշտ բարձրագույն կրթություն ունեցողը ցանկություն չունենա եւ այլն, բայց ինչ որ մի սխեմա պետք է լինի, որպեսզի այդ բնակավայրերի բնակիչները իրենք ունենան ներկայացվածություն, կառավարմանը մասնակցություն իրենց ներկայացուցչի միջոցով, այլ ոչ թե պարզապես ասում ենք, բնակավայր է, այստեղ մի օկու կնշանակենք, թող գնա, այսպես ասած, յոլա գնա։ Այս մոտեցումը կործանելու է մեր բնակավայրերին եւ վերջին հաշվով ընտրելու եւ ընտրվելու իրավունքի առումով շատ լուրջ քննարկման հարց կա եւ Տիկին Քյուրերյանը, որ բարձրացնում է հարցը, սկզբունքային նշանակության հարցը, ընտրվելու պարագայում հնարավորություն կա նաև պահպանելու ժողովրդավարական կանոնները առանձին սահմանափակումներ դնել։ Եվ սա պետք է քննարկվի։ Ինչ վերաբերում է այս փաթեթին, որքան էլ պարոն Տերտերյանը ներկայացրեց ընթացակարգային խնդիրներ, այնուամենայնիվ բովանդակային շատ լուրջ մոտեցում կա, եւ այս պահին առնվազն իմ գնահատականը բացասական է այն բովանդակային